Erdoğan varcapet karavarcan hargar. Ինչ բարձր էլի Karavarcan hargarjan antamner հարցես ուղում եմ եկին գործերի նախարարին պարոն Ղազարյանին պարոն Ղազարյան գիտենք որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանության գործընթացը դա մեր ուժային կառույցները բավականին ակտիվ աշխատել են այդ գործընթացում բայց նաև կան կասկածներ կամ ենթադրություններ որ այդ ընթացքում հնարավոր է Հայաստան եկած լինի նաև օրինական եւ ոչ օրինական զենք ինչ են կանում այդ ուղությամբ եւ հատկապես խոսքս վերաբերվում է այնտեղ գտնվող օրինական զենքին դա կարող ենք ինչ որ կերպ հաշվառել գիտենք դրա տեղը թե ոչ թե ինչ որ գործընթաց դրա համար պետք է ձեռնարկենք շնորհակալություն հարցին կպատասխանի ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը համեցեք պարոն Ղազարյան հարգելի գործընկերներ խնդրում եմ դահլիճում լռություն էլի Շնորհակալություն պարոն Պապոյան հարցի համար։ Իրոք ունենք նման տեղեկություններ, որ Արցախյան Հանրապետությունից զենք զինամթերք է մուտք գործել Հայաստանի Հանրապետությունից, Լեռնային Ղարաբաղից զենք զինամթերք է մուտք գործել Հայաստանի Հանրապետությունից, ունենք դեպքեր, որ արդեն մարդիկ կամավոր բերում են հանձնում են մոտ 3 օրվա ընթացքում մոտ եթե չեմ սխալվում 4 միավոր ատրճանակ եւ 2 միավոր հարտապող զենք են բերել Լեռնային Ղարաբաղ բնակիչների կողմից հանձնվել եւ դրա հետ կապված ոստիկանապետի կողմից տրվել համապատասխան ցուցումներ բացատրական աշխատանք կատարելու եւ մարդկանց կոչանելու բերեն անօրինական զենքերը հանձնելու ուղից Հանձագանք Շնորհակալ եմ ես եւս միանամ ձեր կոչին բնականաբար սա շատ կարեւոր է որ բերեն անձնեն որպեսզի նաեւ հետագայում դերևս այս դեպքում ազատվում են կարծես թե քրեական պատասխանատվությունից եթե կամավոր են հանձնում ենթադրում եմ որ հնարավոր է նաեւ որոշակի օրինական դեպքեր կան երբ որ այնտեղ մարդիկ օրինական եղանակով ունեցել են ասենք վեր են ստացել պարգևատրվել են կամ գնել են օրինական ճանապարհով այդ դեպքում ունենք մենք հաշվառում այսինքն այնտեղ ինչ ա եղել մեր մոտ թե ստեղ առանձին պետք է հաշվառում անենք պարոն Պապոյան ուրեմն որը ձեռք է բերվել Հայաստանի Հանրապետությունից մենք ունենք որոշակի տեղեկություններ բայց որը ձեռք է բերվել Արցախի Լեռնային Ղարաբաղ Հանրապետությունում մենք որևէ տեղեկություն չունենք եւ թույլ տվեք առիթից օգտվելով կոչ անել բոլոր մեր Լեռնային Ղարաբաղի բնակիչներին որպեսզի բերեն եւ կամավոր հանձնեն իրենց մոտ ապօրինի պահող զենք զինամթերքները